Բարև սիրելիներս, այսօր հունիսի 13-ն է, լուսնային 25-րդ օրը, որը կլինի 1 ամբողջ օր։ Լուսնային 25-րդ օրվա խորհրդանիշն է՝ կրիա և խեցի։ Իմաստության և արդարության օր է։ Այսօր կկարողանաք հաղթանակ տանել դատարանում, եթե ունեք դատական գործընթացներ։ Միայն այնտեղ պետք է ձեզ պահեք շատ հանգիստ, այդ դեպքում նոր կհաղթեք։ Ծուլության օրը նաև մարդիկ կարող են լինել, ասես, անջատված։ Այսօր փորձեք քիչ ծանրաբեռնել ձեր ուղեղը, քիչ մտածեք, որ կարողանաք ձեզ տանջող որոշ հարցերի պատասխաններ գտնել։ Ինչ ցանկանում եք անել այսօր, ապա պետք է անեք շատ հանգիստ և դանդաղ։ Այսօր շատ նշաններ կստանաք, պետք է շատ ուշադիր լինեք, որպեսզի ըմբռնեք դրանք։ Այն ձեզ ճիշտ ուղին ցույց կտա։ Նոր բան սկսելու կարիք չկա, բայց այն, ինչ արդեն սկսվել է, պետք է ավարտին հասցնել։ Ամեն ինչ արեք հանգիստ և դանդաղ։ Եթե չեք ցանկանում այսօր նյարդենանալ, ապա խուսափեք պատահական և անհարկի շփումներից։ Հարմար օր է անձնական խնդիրներն ու առօրյա հոգսերը լուծելու համար։ Յուրաքանչյուր ոք պետք է նայի իր ներաշխարը, անդրադառնա իր վարքագծին, իր կյանքին։ Եթե այսօրվա համար ճանապարհորդություն եք պլանավորել, ապա ձեզ անսպասելի հաջողություն է սպասվում։ Կարևորը ոչ մի տեղ միշտապեք։ Շատ բարենպաստ օր է ֆինանսական հարցերը լուծելու, ինչպես նաև մարդկանց հետ հանդիպելու համար, որոնցից ապագայում կախված կլինի ձեր իսկ ապագան։ Վստահորեն շարունակեք ձեր սկսած գործը, բայց ոչ մի դեպքում նորը մի սկսեք։ Եթե խնդիրներ ունեք, դիմեք բժշկի, դա պարտադիր է։ Ինքնաբուժությամբ մի զբաղվեք, քանի որ դա կարող է հանգեցնել վատ հետևանքների։ Մի սկսեք նոր դեղամիջոցներ ընդունել, դա կարող է վատ ազդեցություն ունենալ ձեր ինքնազգացողության վրա։ Խորհրդի տրվում նաև ծակել ականջները և իհարկե բուժել։ Այսօր խոցելի են ականջները, գլուխը, զգայական օրգանները։ Այսօր բարենպաստ օր չէ լուրջ տնային գործերի համար, ավելի լավ է վերանորոգումը հետաձգեք, որպեսզի ավելի ուշ չվերսկսեք։ Այսօր դեռ պետք է պատրաստվեք հոգով և սրտով, որ ցանկանում եք հղիանալ, այսօր հղիություն չի սպասվում։ 25-րդ լուսնային օրը ծնված երեխաները դառնում են ֆորտունայի ֆավորիտները, բախտն ու երջանկությունը ուղեկցում են նրանց ողջ կյանքում։ Նրանք իմաստ ունեն և անշտապ, ֆլեգմատիկ։ Նրանք հաճախ են տեսնում մարգարեական երազներ։ Մանկությունից դուք կարող եք ուրիշներին ավելի հասուն և իմաստուն թվալ, քան ձեր հասակակիցները։ 25-րդ լուսնային օրը ցանկացած կոպիտ սնունդ հակացուցված է, ինչպես նաև սեղն ու սունկը։ Այսօր չի կարելի մազերը կտրել և ներկել, կարող է մազերի երանգը փոխելուց այն տեսքը չստանաք, որը ցանկանում եք։ Եթե ներկեք ձեր մազերը, կարող են կոնֆլիկտներ առաջանալ շրջակա միջավայրի հետ, կլինեն դժգոհություններ իշխանություններից, նաև կունենաք ֆինանսական խնդիրներ։ Այսօր մազերը շատ խոցելի են, եթե ցուրտ է, ապա անպայման պահեք ձեր մազերը գլխարկի տակ։ Հարմար օր է ճամփորդություններն ու ճանապարհորդությունները սկսելու նոր բնակավայր նաև տեղափոխվելու համար։ Դուք կարող եք դատական հայց ներկայացնել։ Հիանալի օր է առևտրի, գրասենյակը նոր տարածքներ տեղափոխելու համար։ Հնարավոր գործընկերության և երկարաժամկետ պայմանագրերի կնքման շուրջ բանակցությունները հաջող կընթանան։ Չի կարելի փորձել արագացնել այսօրվա ֆինանսական և առևտրային գործերը։ Պետք է շարժվեն իրենց տեմպերով։ 25-րդ լուսնային օրը սկսված ցանկացած գործարք պետք է մանրակրկիտ մտածված լինի, և պայմանագրի կամ այլ բիզնես փաստաթղթի տեքստը պետք է կարդաք առնվազն երկու ղեկավար, նաև ինչու չէ երկու իրավաբան։ Կզարգանա նաև կնքված գործարքը կամ առանց նայելու կնքված պայմանագիրը, բայց ոչ այն ուղղությամբ, որը կցանկանայիք։ Խնդիրն այն է, որ դժվար է կասեցնել դրանց զարգացումը, և ճշգրտումներ կատարելու համար կպահանջվեն զգալի ջանքեր, հնարավոր է նաև լրացուցիչ ներդրումներ հարկավոր լինեն։ Էլ չասած, որ դա կհանգեցնի ժամանակի զգալի կորստի։ Լավագույն օրերից մեկն է ծանոթությունների, ընկերների ու ընկերուհիների, հարազատների ու համախոհների հետ հանդիպելու համար։ Դուք կարող եք հանգիստ նային հավաքույտներ կազմակերպել, թեյ խմել, տորթ ուտել և այլն։ Անցկացրեք նաև այսօրը եղբայրների և քույրերի հետ։ Տիբեթում 25-րդ լուսնային օրը նշվում է որպես դաչյայի ուսմունքների պահպանման օր, համարվում է, որ այսօր նա իր օրհնությունն է տալիս բոլոր կենդանի էակներին։ Էզոթերիկ քրիստոնեական ավանդույթի համաձայն մկրտությունը սովորաբար անցկացվում է 25-րդ լուսնային օրը։ Այսօր լսեք ձեր ներքին ձայնին, այն ձեզ շատ նշաններ կտա։
Այսօր շատերը կարող են տեսնել մարգարեական երազներ, որոնք կլինեն շատ խորհրդանշական և պետք է գրագետ մեկնաբանություն։ Երջանիկ երազներն իրականանում են, եթե ոչ ոքին չպատմեք, իսկ վատ երազների դեպքում պետք է գոնե մի քանի օր աղոթեք։ Այսօր ծառեր և այլ բույսեր հարկավոր չէ տնկել, քանի որ դրանք շատ դանդաղ կաճեն։ Լուսնային 25-րդ օրվա քարերն են՝ կարմիր հասպիսը, բազեի աչքը, դաշտային սպաթը և վագրի աչքը։ Այսքանը, լավ եղեք։